Գազմագերբության Փիփանը հայոցության խաչի շրջանային վարչության գազմագերբչական հանձնախումբին 3 հագոպտեր Մելքոնյան տադերասրահին մեջ տեղ ունեցավ լոխի նորակիրներու ուխտի արարողության հանդիսություն։ Լիբանանի Հայաստանի եւ Հոմի քայլերներու ընդրութենանի հետ բացման խոսը գազմագերբչական հանձնախումբին անով գադարեց Սոսե Ջիմբաշյան, որ փարի կալուստ մաղթեց ներգաներուն եւ իր խոսքի մեջ անդրադարձավ լոխի երկարամյա վաստագին եւ կորզնեության։ Հանդիսության ներգայացվեցավ գեղարվեստական Հայդակիր, որուն ընթացքին իր մադեդեյան ասմունքեց Ժակ Սեհագոբյանի այս քույրերը բանաստեղծությունը, իսկ Խաժակ Խաչադուրյան եւ Դատևիկ Արտինյան միասնապար մատուցեցին Չուտագի եւ Թաշնագի Գոմիդասյան զուգանվակներ։ Փունջմը հայկական երկերով ելույթ ունեցավ նաեւ Լիբանահայ երգչուհի Շակե Բաղդասարյան, ապա Լիբանահայ օգչան խաչի շրջանային վարչության խոսքը փոխանցեց Մարալո Վաննիսյան, ոչեշտեց թե լոխի ինգերույները կշարունակեն հավատարիմ մնալ լոխի 80-ամյա ավանդին եւ նախիներու ծերնարգած ասկանվեր Սուրբ Կորձին։ Ան նաեւ նշեց, որ լոխի շրջանային վարչությունը գահավադավոր նորակիրներու այս փաղանքը բիդիկա շարունակելու լոխի ասկանվեր արակելությունը հինին ավելցնելով նոր ավիշ։ Հովաննիսյան անհրաժեշտ համարեց ծերծերքի հաստատագամ սիրով եւ հավատքով զինված պայքարելու կարեւորությունը մարդահրավերները գարենալ հաղթահարելու համար եւ սպիրկիո դարապերուն վրա գերդելու հանցնարու եւ իր ինքնության իրազեկ հզոր հայ նոր սերունդներ։ Ապա տեղ ունեցավ նորակիրներու ուխտի արարողությունը, օրվան գնկամայրներ 86-ամյա լոխուհի Սիրարփի Ջերեջյան, որ 64 դարվա վաստակ ունեցած է լոխի մեջ։ Դիգին Սիրարփի Ջերեջյան իր սրդի խոսքը փոխանցեց ներգաներուն, հաստատելով, որ պետք է լոխի դալ մեր գարելին, որպեսի անիկա գարենա շարունակել իր Սուրբ Կորձը։ Հանդիսության եզրափակիչ խոսքը արդասանեց Չակե Յակուբյան, որ շնորհավորեց նորակիրները եւ բարի երթ մաղթեց անոնց։ Հանդիսությունը փակվեցավ Սարդարաբադ հաղթերքով։